ԱՄՆ-ի կառավարության կողմից հրապարակված տվյալների համաձայն տոնական այս շրջանում միայն նոյեմբեր ամսվա ընթացքում ավելի քան 140 000 ժամանակավոր աշխատատեղեր են ստեղծվել։ Այս հանգամանքն ըստ տնտեսագետների պայմանավորված է անշարժ գույքի շուկայում որոշակի կայունության ձևավորմամբ, ինչի արդյունքում էլ փոքր և միջին ձեռներեցներն ավելի մեծ խիզախություն են դրսևորում աշխատատեղերի ավելացման տեսանկյունից։ Ամերիկյան աշխատաշուկայում արձանագրված այս փոքր առաջընթացը կարող է շարունակվել, եթե համաձայնություն ձևավորվի երկրի կարևորագույն օրենքի բյուջեի վերաբերյալ։ Տնտեսագետների համոզմամբ այս պահին ԱՄՆ-ի կոնգրեսի և նախագահի միջև ընթացող բանակցությունների արդյունքներից կախված կարող է ավելացվել գործատուների հարկային բեռը, ինչն էլ իրազեցությունը կունենա զբաղվածության ոլորտի վրա։ Մեքսիկական ցակում ունեցող ամերիկացի փոփ երգչուհի Ջենի Ռիվիերայի ընտանիքի համոզմամբ ավիավթարի զոհ դարձած երգչուհին իրականում սպանվել է։ Դեկտեմբերի 9-ին Մեքսիկայի հյուսիսային Մոնտերեյ քաղաքից ոչ հեռու տեղի ունեցած վթարի զոհ են դարձել հայտնի երգչուհին և ևս 6 մարդիկ։ Մեքսիկայի տրանսպորտի և հաղորդակցության նախարար Գերարդո Ռուիզ Էսպարզան միջադեպի վերաբերյալ տված ասուլիսում նշել է, որ զոհվել են ինքնաթիռի բոլոր ուղևորները, սակայն վթարի պատճառների մասին չի տրամադրել որևէ տեղեկատվություն։ Կալիֆոռնիայում ծնված 5 երեխաների մայր 43-ամյա Ռիվիերան Մեքսիկայում և Միացյալ Նահանգներում արժանացել է բազմաթիվ երաշտական մրցանակների, նրա ձայնագրությունների վաճառքն անցնում է տասնյակ միլիոններից։ Մեծամասամբ տարեցների շրջանում տարածված Ալցհայմերի հիվանդությունն ազդում է մարդու հիշողության վրա, ժամանակի ընթացքում նվազեցնելով հիվանդի մտավոր կարողությունները։ Ուղեղի գործունեությունը խաթարող այս հիվանդության բուժման փորձնական եղանակները մինչ այս զախողվել էին, այժմ բժիշկները նոր եղանակ են փորձարկում վիրահատական միջամտությամբ արհեստական սարքի միջոցով ուղեղի աշխատանքը խթանելու ուղղությամբ։ Կրծքավանդակում տեղադրվող սարքը էլեկտրական ազդակներ է ուղարկում հիվանդի ուղեղին, այս կերպ արհեստականորեն ազդելով դրա գործունեության վրա։ ԱՄՆ-ի Ջոն Հոփկինսի բժշկագիտական կենտրոնի մասնագետների կողմից իրականացվող փորձարարական մեթոդն այս պահին հաջողվել է Ալցհայմերով ախտորոշված նախնական փուլում գտնվող հիվանդների շրջանում միայն։ Նյու Ջերսիի Պոլսբորո քաղաքի բնակիչներին թույլ է տրվել վերադառնալ իրենց տները տարածքում տեղի ունեցած երկաթուղային վթարից մեկ շաբաթ անց։ Քիմիական նյութեր տեղափոխող գնացքի վթարի արդյունքում ենթադրվում էր, որ բնակիչները կարող են կյանքին վտանգ սպառնացող թունավորումներ ստանալ։ Երկաթուղային այս վթարի արդյունքում մոտ 70 մարդ էր տեղափոխվել հիվանդանոց, մի քանի 100 մարդ էվակուացիա էին ենթարկվել։ Այս պահին վթարի արդյունքում արտահոսած քիմիական նյութերն ամբողջությամբ չեն մաքրվել, ինչի արդյունքում առկա է հնարավոր նոր պայթյունի վտանգ։ Վթարի պատճառների վերաբերյալ տեղեկատվություն դեռևս չի հաղորդվում։